Բարի երեկո, եթերում հայրուրի հիմնական թողարկումն է, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել։ Հացի խնդիր Հայաստանում չի լինի, գյուղատնտեսության նախարարը վստահեցնում է, խոշոր ներկրողները կբավարարեն ալյուրի հանրապետության տարեկան պահանջարկը։ Անփոխարինելի մարդիկ այնուամենայնիվ կան, հայ կինոյի և թատրոնի մեծ վարպետին վերջին հրաժեշտն են տվել Մսրյանի տաղանդի երկրպագուները, ընկերներն ու հարազատները։ Անվճար բուժօգնություն մարզերում մայրաքաղաքի բժշկական խմբի հերթական կանգառը Շիրակի մարզում է։ Շարլ Ազնավուրը պարգևատրվել է Ռուսաստանի ու Ֆրանսիայի միջև մշակութային կապերն ամրապնդելու գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Թուրքիայի Սևծովյան ափին ջրհեղեղն ու սողանքները 10-ից ավելի մարդու կյանք են խլել, իսկ միջերկրական ծովի ափամբերձ հատվածում անտառային հրդեհներ են։ Եվ դրախտի մեղեդին առանց ձեռքերի հաշմանդամ դաշնակահարը Չինաստանի նոր աստղն է։ Նախպաշտոնական մեկ լուր նախագահ Սերժ Սարգսյանը հրամանագիր է ստորագրել Սերգեյ Մանասարյանին Բուլղարիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի պարտականություններից ազատելու մասին։ Նախագահի մեկ այլ հրամանագրով Սերգեյ Մանասարյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ։ Նախագահ Սարգսյանն այսօր Ծաղկաձորում ներկա է գտնվել բազե 2010 համահայկական երիտասարդական հավաքի եզրափակիչ միջոցառումներին և փակման արարողությանը։ Զրուցել է մասնակից երիտասարդների հետ, ովքեր Հանրապետության ղեկավարին ներկայացրել են բազե 2010-ից ստացած իրենց տպավորությունները, պատմել հասարակական, քաղաքական, հոգևոր, մշակութային ու այլ ոլորտների ներկայացուցիչների հետ ավանդական դարձած հանդիպումների և Ծաղկաձորյան հագեցած առօրյայի մասին։ Նրանք նշել են, որ հավաքի օրերին հնարավորություն են ունեցել դրսևորել իրենց ունակություններն ու գիտելիքները, շփվել միմյանց հետ և բազում ընկերներ ու նոր գիտելիքներ ձեռք բերել։ Այս մասին տեսանյութը կներկայացնենք մեր վաղվա թողարկմանը։ Այսօր հայտնի է դարձել, որ նախապես հայտարարված դեկտեմբերի փոխարեն Ռուսաստանը ցորենի վաճառքի արգելքը կպահպանի մինչև գարուն։ Այս մասին երկրի նախագահին զեկուցած փոխվարչապետ Զուբկովն ասել է, թե միայն այդ ժամանակ կկարողանան հացահատիկի դաշնային պահեստարաններում կուտակված 9.6 միլիոն տոննա ցորենից շուկահաներ 3.1 միլիոնը։ Սահմանափակումը հայաստանյան սերմացուին չի վերաբերվում, պայմանավորվածությունը ձեռք է բերվել նախագահների մակարդակով։ Ինչ վերաբերում է մեր երկրին անհրաժեշտ պարենային ծորենին, այս հարցում էլ մտահոգության առիթ չկա, հայլուրին այսօր մեկ անգամ եւս վստահեցրել է գյուղատնտեսության նախարարը։ Ըստ որոշ ներկրողների, հացի այլուրի համար 700 000 տոննայի հասնող հանրապետության տարեկան պահանջարկը բավարարելու խնդիր չի լինի։ Խուճապի մատնելու ոչ մի անրա կարիքը չկա, մենք ասացին, որ տեղական արդեն մոտ 270-280 000 տոննա ծորենին հացահատիկի բերքը հավաքած ունենք, մեր սպառման նորմանդակազմի մոտ 600-650-700 000 տոննա ծորեն, որը մենք հստակ պայմանավորվածություն ունենք տարբեր մեր գործընկեր երկրների հետ, մեր բիզնեսմենները համապատասխան պայմանագրեր ունեն, և այսօրվա մեր տվյալներով մեր այդ ներկարող կազմակերպությունները, դա Ալեքս Գրիգ, մանանագրային կազմակերպությունները, որոնք մեզ հավաստիացնում են, որ ոչ մի կարգի պրոբլեմներ չունեն, և պարենային ծորենի ներկրում այդ տարբերություն 300-400 տոննան մենք հստակ սահմանված ճամկետներով Հայաստանի Հանրապետություն ներկնելու ենք։ Բայց թանկացում այնուհետև ստացվում է։ Թանկացում, ճիշտ ասած, դա կախված է միջազգային գներից։ Տավուշի սահմանամերձ 12 գյուղում ծորենի բերքահավաքը արդեն ավարտվել է։ Գյուղացիներն այնքան էլ գոհ չեն, հացահատիկները հասուն վիճակում չեն։ 5000 հեկտար հացահատիկի ցանկից նախապես ակնկալվող 12000 տոննա ծորենից հավաքվել է 7500-ը։ Գյուղտեխնիկայի խնդիր հողագործները չունեն, 6 գյուղի համար 1 կոմբայն կա, սակայն բերքահավաքի շրջանում հարևան գյուղերի կոմբայնները ևս օգնության են հասնում։ Գառնանը Տավուշի մարզում 5000 հեկտար հացահատիկի ցանկից ակնկալվում էր 12000 տոննա ծորեն, բայց ճտերը աշնանն են հաշվում։ Բնությունը բարեհաճ չէր, այսօր այն 7.5 տոննայից չի անցնում։ Փոխանակ հասկի մեջ լինի 60-65 մինչև 70 հատիկ, հիմա հնձի ժամանակ նայում ենք, տեսնում, որ 4-ից 5 հատիկ, այն էլ ոչ նորմալ հասուն վիճակում։ Խաշտարակ գյուղում իր 2000 քառակուսի մետր հողամասում 80-ամյա Անտիկա Սարիբեկյանը 10 տարի է ծորեն է ցանում։ Բերքից գոհ է համեմատաբար։ Ոչինչ, մտիկարաստարին շատ լավ։
Իսկ գյուղապետը դժգոհ է. 150 հեկտար ցանկից անձրևներից ու կարկոտից փրկվել է 90 հեկտարը։ Փոխարենը գյուղտեխնիկայի խնդիր չունեն։ Դաշտում էր Հայաստան համահայկական հիմնադրամի 6 գյուղերին հատկացրած հացահատիկ հավաք կոմբայնը։ Միասին տնօրինում են միասնական բյուջեով 10000 դրամից, ուրեմն 5000 դրամը գնում է մեխանիզատորի աշխատավարձ, 15%-ը փոխանցում է Հայաստան համահայկական հիմնադրամի բյուջե նոր մեխանիզմներ ձեռք բերելու համար, իսկ 85%-ը տնտեսվում է եւ փոխանցում է 6 համայնքով ստեղծված կոլեկտիվի բյուջեն, եւ այդ բյուջեից ծախսվում է մեխանիզմների պահպանման եւ նորոգման եւ նոր փոքր մեխանիզմներ ձեռք բերելու համար։ Իրենց գյուղում բերքահավաք ավարտելուն պես օգնությաներ եկել Կիրանցի գյուղապետարանի մինի կոմբայնը։ 2 տարի է, որ Կիրանց համայնքում բերքահավաքի խնդիր չունենք, քանի որ Grand Holding-ի կողմից մեզ տրամադրվել է 1 հացահատիկ հավաք կոմբայն, որը հիմա կանգնած է այս պահին։ 2 տարի առաջ Ազատամուտ գյուղում Grand Holding-ի հիմնած գյուղտեխնիկայի փոքր հավաքակայանը 3 կոմբայնով, 10 տրակտորով մարզում գյուղացիների հոգսը թեթևացրել է եւ տեխնիկայի եւ ծախսի առումով։ Հացահատիկի բերքահավաքի ժամանակ նախկինում, որ մասնավորը, որ հավաքում էր 30-ից 32 հազար դրամով, այս տարի մենք աշխատել ենք 1 հեկտարի բերքահավաքը 20-ից 21 հազար դրամով։ Եկամուտ չի ապահովելու, ուղղակի տրակտորային այդ պարկի պահպանման համար, վերանորոգման տրակտորի գյուղտեխնիկայի վերանորոգման համար։ Նախկինում շաբաթներով սպասում էին տեխնիկային կամ հարևան մարզերից հրավիրում։ Հավաքակայանը առաջիկայում կհամալրվի նոր տեխնիկայով, իսկ եղածով արդեն ավարտվել է սահմանամերձ 12 գյուղերում արթունձը։ Իսկ հաջորդ տարի լավ բերքի ակնկալիքը կապվում է լավ սերմացուի ձեռքբերման խնդրին։ Գայանե Թամանյան, Մարտիկ Ճահարյան, Հայլուր։ Միջազգային մի քանի լուր Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին ռուսական Էխո Մոսկվային տված հարցազրույցում առադառնալով քննարկվող սահմանադրական բարեփոխումների իր օգտին կազմակերպելու վերաբերյալ ընդդիմադիրների մեղադրանքներին նշել է, որ սահմանադրական փոփոխությունները եվրոպական մոդելի տարրեր են պարունակում, ըստ որոնց ոչ ոք այդ թվում և ինքը ապագայում չեն կարողանա միանձնյա կառավարել Վրաստանը։ Ես երբեք չեմ թաքցրել իմ այն մտադրությունը, որ բարեփոխիչների խումբը պետք է մնա իշխանությունում։ Կարևորը դա է, եթե քաղաքական կերպարների մասին ենք խոսում, ես երբեք էլ առանձին անհատ չեմ եղել, միշտ խումբ եմ ներկայացրել և թիմով ենք աշխատել։ Կցանկանայի իհարկե, որ այդ թիմը որպես բարեփոխումների գաղափարախոս մնար իշխանությունում, կուզեի նաև, որ այն ընդլայնվեր, առողջ միտքը և ընդդիմությունը ինտեգրվեր այդ նոր համակարգին, ասել է Սաակաշվիլին։ Մինչև ընտրություններ կաշխատեմ իշխանությունում բարեփոխիչների մնալու ուղղությամբ։ Խոսելով անձամբ իր մասին, Սաակաշվիլին ասել է, որ կենտրոնանալու է մինչև 2013 թվականը այդ բարեփոխումներն իրականացնելու վրա, ենթակառուցվածքների ու կրթական համակարգի արդիականացումը, կոռուպցիայի բացակայություն։ Հիշեցնեմ, որ Սաակաշվիլին արդեն մեկ անգամ վերընտրվել է նախագահի պաշտոնում և այժմ ընդդիմությունը նրան մեղադրում է առաջիկա բարեփոխումներով իրեն վերընտրվելու հնարավորություն ստեղծելու համար։ Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևի կարգադրությամբ դադարեցվել է Մոսկվա-Սանկտ Պետերբուրգ ավտոմայրուղու Խիմկինյան անտառով անցնող հատվածի շինարարությունը։ Աշխատանքները ժամանակավորապես դադարեցվելու մասին Մեդվեդևը հայտնել է իր ինտերնետային բլոգում։ Այս որոշումը պետության ղեկավարը բացատրել է անտառի տարածքում վճարովի մայրուղու կառուցման դեմ բազմաթիվ բողոքների ու կոչերի առկայությամբ։ Դեմ են արտահայտվում ոչ միայն բնապահպաններն ու տեղի բնակիչները, այլև ընդդիմադիր կուսակցություններն ու իրավապահները։ Վարչապետ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ բնապահպանական խնդիրներն ու ժամանակակից կյանքի զարգացումը հաճախ են բախվում։ Կառավարությունն ըստ Պուտինի միշտ էլ ուշադիր է բնապահպանական հարցերում։ Նա հիշեցրել է, որ Սոչիում օլիմպիական օբյեկտների կառուցման հարցում կառավարությունն ընդառաջել է բնապահպանական կազմակերպություններին, բայց ավտոճանապարհը ըստ Ռուսաստանի կառավարության ղեկավարին միևնույնն է պետք է կառուցվի։ Այն կարևոր է տնտեսության զարգացման համար, նշել է Պուտինը։ Իսկ մինչ այդ նախատեսվում է անցկացնել լրացուցիչ վերլուծություն ու հասարակական լսումներ, ինչն ըստ Պուտինի հենց իր առաջարկությունն է եղել։ Միջազգային լրահոսին հետևում է Նարինե Հովանիսյանը։ Հորդառատ ու երկարատև անձրևները ջրհեղեղ են առաջացրել Գերմանիայում։ Ստորին Սաքսոնիայի և հյուսիսային Ռայն-Վեստֆալիայի որոշ բնակավայրեր անցել են ջրի տակ, հետաձգվել են դասերը հանրակրթական դպրոցներում ու վարժարաններում, կաթվածահար է քաղաքային տրանսպորտի երթևեկությունը, որոշ շրջաններում լուրջ ավերածություններ է գործել տորնադոն։ Թուրքիայի Արաբնյա հանգստավայրերում պայքարում են տարերային երկու տարբեր աղետների դեմ։ Անտալիայում, որը Թուրքիայի խոշորագույն զբոսաշրջային կենտրոնն է, անտարային հրդեհներ են սկսվել։ Կրակը սպառնում է բնակելի տարածքներին ու կուրորտներին, մի քանի գյուղերի բնակիչներ տարհանվել են։
Թուրքիայի Սևծովյան ափին անվերջ տեղացող հորդարատ անձրևները լայնածավալ սողանքներն առաջացրել։ Նախնական տվյալով 12 մարդ է զոհվել, սողանքը բազմաթիվ տներ է ավերել։ Ջրհեղեղն այս շրջանում վտանգավոր է հատկապես այն պատճառով, որ այստեղ հսկայական անտառային տարածքներ են ոչնչացվել։ Ստամբուլում թուրք ֆուտբոլասերները քարերով են դիմավորել Եվրոպայի լիգայի որակավորման փուլի շրջանակում Ֆեներբախչեի հետ խաղի համար Թուրքիա ժամանած հույն ֆուտբոլիստերին։ Բախումները շարունակվել են մարզադաշտում։ Խաղից հետո թուրքերը փակել են հույն ֆուտբոլասերների ավտոբուսների ճանապարհը։ Ոստիկանության ջանքերով հնարավոր է դարձել խուսափել արյունահեղությունից։ Կիրառվել է արցունքափեր գազ կամ ձերբակալվածներ։ Չիլիի հեռուստատեսությամբ առաջին անգամ ցուցադրվել են կադրեր նկարահանված տասնյակ մետրեր խորության վրա հանքահորում, որտեղ վթարի հետևանքով թակարդվել է 33 բանվոր։ Հանքափորները պատմել են գետնի տակ իրենց կյանքի օգնության հույսի մասին։ Օգոստոսի 5-ից հանքապատի փլուզման հետևանքով գետնի տակ հայտնված մարդկանց դեռևս չի հաջողվում դուրս բերել բարձրը նոր փլուզումների վտանգը։ Փորվել է մի քանի անցք, որոնցով հանքափորներին է հասցվում սնունդ և ջուր, ինչպես նաև ապահովում է թթվածնի հոսքը։ Փրկարարական աշխատանքը կարող է շարունակվել մինչև 3 ամիս։ Նարինե Հովանեսյան, Հայլուր։ Երևանում վերջին հրաժեշտն են տվել Հայաստանի ժողովրդական արտիստ Վլադիմիր Մսարյանին, ճիշտ 1.5 ամիս առաջ իր երկրորդ տանը դրամատիկական թատրոնի բեմում մեծ արտիստը խաղաց իր վերջին ներկայացումը «Մորանալ Հերոստրատի»։ Պատանի հանդիսատեսի և Ստանիսլավսկու անվան թատրոններում փորձառությունից հետո 1968-ին Հրաչյա Ղափլանյանի հրավերով Մսարյանը անդամագրվեց նորաստեղծ դրամատիկական թատրոնի ստեղծագործական ընտանիքին։ Նրա անվան հետ են կապվում թատրոնի ամբողջ խաղացանկի և մանավանդ Շեքսպիրյան ամենահետաքրքիր դերերը։ Դրամատիկականի բեմում անցկացրած ստեղծագործական 42 տարիներն ու կինոյում ստեղծած վառ կերպարները Մսարյանին համաժողովրդական սեր ու ճանաչում բերեցին։ Ժողովրդական արտիստին հարգանքի տուրք մատուցեց և վերջին հրաժեշտը տվեց նաև նախագահ Սարգսյանը։ Մսարյանի տաղանդի երկրպագուների, ընկերների, գործընկերների գնահատմամբ նրա գոյությունն իսկ ապացուցում է, որ անփոխարիների մարդիկ այնուամենայնիվ կան։ Խոսքեր եմ փնտրում, բայց չեմ գտնում, այնքան մանր են, այնքան ճղճում են դառնում խոսքերը, որովհետև գործրել եմ ոչ թե միայն ընկերոջ, 40 տարվա ընկերոջ, այլ խաղ ընկերոջ, որի հետ հազար անգամ դուրս եմ եկել բեմ և գործրել եմ մի փառահեղ մարդու։ Գիտեք ինչ, հիմա իսկապես դատարկությունը մեջից բառեր չեմ գտնում ասելու, բայց Վովան մեզանից հեռանում է, բայց և մնում է։ Նա չափանիշ էր իր բնագավառում, նա չափանիշ էր մարդկայնության, նա չափանիշ էր անմիջականության, նա չափանիշ էր ազգային նվիրվածության։ Դերասաններ կան, որ հենց բեմ են մտնում արդեն ասելիքի, դեռ ոչ մի բառ չեն արտաբերել, դեռ ոչինչ չեն արել, իրենց կերպարով, իրենց անձի ճառագայթումով ասելիք են։ Վլադիմիր Մսարյանը դերասանն է։ Կյանքից հեռացել է ականավոր բեմանկարիչ, մշակույթի վաստակավոր գործիչ Գրիգոր Սահակյանը։ Տաքսի տաքսի, Խաթաբալադա, Քնքուշ սրտից պատուհաս, Պահանջվում է ստախոս, այս և Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի այլ հայտնի ներկայացումների նկարիչներ Գրիգոր Սահակյանը, որը հանդես էր գալիս հարուստ մտահղացումներով, չկրկնվող լուծումներով։ Տաղանդավոր բեմանկարիչը տասնյակ ներկայացումներ է ձևավորել Ռիգայի ու Երևանի օպերային թատրոններում՝ Սունդուկյանի անվան, Պատանի հանդիսատեսի, Գյումրիի, Վանաձորի, Արտաշատի, Բերութի, Փափազյանի անվան և այլ թատրոններում։ Գրիգոր Սահակյանի հոգեհանգիստը տեղի կունենա օգոստոսի 28-ին ժամը 18-ին Նարեկացի 31 հասցեում, վերջին հրաժեշտը կիրակի ժամը 12-ին Պատանի հանդիսատեսի թատրոնում։ Շիրակի մարզահանրապետությունում 4-րդն է, որտեղ անվճար բուժօգնություն են ցուցաբերում Երևանի ժամանած մասնագետները։ Նման այցերի մասին Գյումրիում լսել էին ու մայրաքաղաքի ժամանած հյուրերին սպասում էին մեծ ոգևորությամբ։ Սպասելիքները արդարացված են։ Բժշկական խմբերն աշխատում են մարզի միաժամանակ մի քանի քաղաքում։ Առավել լուրջ ախտորոշմամբ հիվանդներին տեղափոխում են Երևան։ Նախաձեռնությունը հովանավորում է նախագահի աշխատակազմի ղեկավար Կարեն Կարապետյանը։ 82 ամյա Լուսյա Ղալաչյանը սպասում է անոթաբանին այցելելու իր հերթին։ Բարեգործական ակցիայի մասին լսել է 3 անմիջապես գրանցվել։ Երևան գնալը բարդ է, նաև ծախսատար, առողջական խնդիրներ էլ շատ ունեմ, ասում է տիկին Լուսյան։ Ռոտերիս պրոբնել ունեմ, երակի լայնացումները, հնարավոր չէ, կուրը շատ կվատանամ,
սիրտս է գլխիս երբոր ընկել է մեզ երկրաշարժտակ, ես աչքովս է լրիվ իվան գլխից զանկայնած եմ գլխիս պրստում, շատ ուշեղ է։ Մայրաքաղաքից